Hans ist der Geister, John Farmay, Edgar Snowd, Anna Kankala, Lutzen und Zamtare, Tarzi Hamar. Ուզում եմ, որ անակնկալ լիներ իր համար, որտեղ իր 20 ամյակն էր, որոշել էր, որ գնայի, հանկեղծ ինքը չէր սպասում, որ ես կարող եմ գնալ. Երբ որ հասանք արդեն Վարդենիս, համարյա թե քարվաճար, առաջի այդ հրթիռները լսվեցին, ընկա, հասկացա, որ պատերազմը սկսել է. Փորձեցի հետ գալիս հետ կապ հաստատեմ, բնականաբար չէի կարողանում կապ հաստատեի, անընդհատ զանգում էի, անընդհատ չէր պատասխանում հեռախոս, բնականաբար չենք դադարել շարժը, կանգնել ենք, հետո եկավ մի պահ, որ զանգ եկավ հեռախոսից վրա, իմացա, որ Ստեփանակերտում զինվորների համար հաց թխումներ են պետք. Ես ասացի, ես կգնամ անկեղծ, ես հաց թխել չգիտեի, առավել ևս լավաշ, բայց թե ոնց էի թխելու այդ հացը չգիտեի, ուղղակի որ գիտեի, որ կամավոր եմ անելու ու ինչ-որ մի բանով թիկունքում օգուտ եմ տալու իմ տղաներին, որոշեցի գնալ, գնացինք Ստեփանակերտ, այդ ընթացքում արդեն Էդգարիս հետ խոսեցի, բայց ինքը չիմացա, որ ես Ստեփանակերտ եմ գնում, չասեցի իրան, ասի թող հանգիստ լինի. Ու սկսեց արդեն չարաբաստիկ օրերը, բնականաբար արդեն սրտատրոփ էի ամերոպե, բայց երբեք ցույց չէի տալիս ոչ կողքիս կանանց, ովքերի մեջ հավասարած էին թխում, ոչ էլ այլ մարդկանց, անգամ շատերը չգիտեին էլ, որ որքյունում են, ու հենց այդ րոպեին Հադրութի առաջին պաշտպանականում հայրենիքն է պաշտպանում. Հոկտեմբերի 1-ից սկսեցին ինձ անընդհատ զանգեր գալ, ինչ կլինի հետ արի տուն, արդեն շատ ահավորը, խնդրում ենք հետ արի, ես չէի գլխի ընկեր ինչի համար, բանից պարձում էր արդեն շատերը գիտեին, որ ընկերներից ես որ Էդգարիս զոհել ապրտեմ հայտարարել էի. Հոկտեմբերի 3-ի գիշերը էլ արդեն երբ որ մայրիկիս հետ խոսեցի, կեսօրից հետո, ուզմունքը չկարողացավ պահել ու իմացանք, ու արդեն գիշերը եկա Երևան. Չմտածելով, որ դրանից հետո 3-5 ամիս շարունակ, մինչև հունվարի 17-ը պիտի փնտրեմ, հունվարի 17-ին ունեցանք համընկնում ԴՆԿ-ի, հունվարի 19-ին հարկավորեցին Էդգարիս Եռաբլուրում, հաստիքով եղել է նռնակածիկ, մարտնչել է Հադրութի առաջին պաշտպանականում, ունեցել է մարտի մեջ բավականին լուրջ հաջողություններ, այսպես կարելի է գրանցել, որտեվ մարտական ուղի երբ որ կարդում ես, ես ինքս անգամ զարմացել էի, որ ես առյուծ եմ լույս աշխարհ բերել, արժանացել է մարտական խաչ երկրորդ աստիճան շքանշանի և առյուծյան շքանշանի. Հանապար ասում էր, որ ինքն է կողնորոշվել, թե որտեղից կարող էր թիրախը խոցել ու որտեղից կարող էր ծեխնիկա խոցել թշնամով, այսինքն չի սպասել, որ իրեն հրամանության անգամ, եթե մտածել այդ րոպեին կարող է ինչ-որ մեկի կյանքը փրկել կամ իր դիրքը փրկել, ինքը այդ քայլին գնացել. Իր մասին փորձում եմ ինչ չպիտով խոսել, որովհետև Էդգարիս չէր սիրում առաջինը, որ ես լաց էի լինում ու սիրում էր, որ ես միշտ ճպտում եմ, հիմա փորձում եմ ուրանդհատ ճպտամ, որտեղ ինքը վերևից վստահ տեսնում է, ու իրան դա հաճելի է ու հաճոյ է, հպարտեմ, որ ես Էդգար ունեմ, հպարտեմ, որ Էդգարի նման հերոս ունեմ, հպարտեմ, որ Էդգարի նման որդի եմ դաստիարակել, ի սկզբանե լույս աշխարհ եմ բերել ու հետո դաստիարակել, որ իրանով պիտի ապրեմ, իրա տված կյանքով պիտի ապրեմ ու պարտավոր եմ ապրել, որովհետև ինչքան որ ես ապրեցի կապրի նայվունք ու իրա երազանքները, իսկ ես ապրելու եմ, որ իրականացնեմ իրա երազանքներն ու իրա նպատակները։ Դարից հետո որոշեցի ինքս իմ առաջ նպատակ էի դրել ու մեծ պատասխանատվություն կամ պիտի գնայի ծառայեի հայոց բանակում, որպես ծառայություն զինվորական այդպիսի, կամ պիտի ծառայեի որևէ սահմանամերձ գյուղում, այսինքն կամավորություն։ Հետո քանի որ մենք տուն չունենք, 20 տարի շարունակ բարձով ենք կամ
ընտրել մի գյուղ, որը որ սահմանամերձ կլինի, ու բնականաբար իմ նման մարդու կարիքը կունենա, ու շնորհիվ իմ ընկերուհու Ստելա Սարուխանյանի, ով բացահայտեց այդ 5 գյուղերը, որոնք որ ես ընտրեցի, շնորհիվ Ստելա Սարուխանյանը, երբ որ լայվ արեց այդ գյուղերից, ես առաջապես արձագանքեցի, գրեցի, որ ես իմ ապրելու իմաստը գտել եմ, ես կգնամ այդ գյուղերից մեկում, կգնեմ տուն ու կապրեմ այդ գյուղում ու կծառայեմ այդ գյուղին, կգնեմ կամավոր։ Իհարկե ծրագիրը նախաձեռնել եմ անել սոցիալական ձեռնարկատիրության շնորհիվ, այսինքն դառնալ սոցիալական ձեռնարկատեր և ծառայել գյուղերի, 5 գյուղերի, գյուղերն են Նժդեհ, Բնունիս, Տոլունիքը, Դաստակերտը ստատուսով որպես փոքրիկ քաղաք և Ցուղունին։ Բոլորն էլ Նախիջևանի սահմանակից է 2-ից 7 կիլոմետր սահմանային, և վստահ իրականանալու է, արդեն հետ շեղնենք, շուտով ունենանք Էդգարի տունը, շուտով Էդգարի տունը հասնող տուն կդառնա, հյուրատուն կդառնա, ու գյուղերի բոլոր խնդիրները վեր կհանվեն, արդեն կամաց-կամաց վեր են հանվում, ու ունենանք ոչ հայաթափված հայկական սահմանամերձ գյուղեր։ Հեռու մոտիկ ընկերներին, աշխարհներին, արևներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վառ,